Անցնող շաբաթվա ամենաուշագրավ իրադարձություններն արձանագրել է մեր տեսախցիկը՝ շաբաթվա ամփոփումը վանաձորյան օրերի այս թողարկման մեջ։ Բարև ձեզ։ Այժմ շաբաթվա ամենասպասված ու ամենատպավորիչ իրադարձության մասին։ Հունիսի 1-ը մանուկների իրավունքների պաշտպանության միջազգային օրը մեծ շուքով նշվեց Լոռու մարզկենտրոնում։ Թողարկման հաջորդ տեսանյութը տոնակատարությունների ու օրվա հերոսների մասին է։ Մանկությունը կյանքի ամենաերջանիկ ու ամենաանհոգ ժամանակն է, ուր մեծանալով ինչ որ ժամանակ վերադառնալ ցանկանում են բոլորը։ Իսկ ինչ է պետք երջանիկ ու անհոգ լինելու համար։ Իհարկե տոն ու ուրախություն, խաղեր, փուչիկներ ու զվարճանք։ Այս ամենը եւ ավելին երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը Վանաձորի Հայքի հրապարակում կազմակերպել էին Վանաձորի քաղաքապետարանն ու Ռոստելեկոմը։ Միջոցառումների մեկնարկը տրվեց կեսօրից Մարտաշատ հրապարակում փոքրիկները հնարավորություն ունեցան մասնակցելու տարատեսակ խաղերի, համերգային ծրագրերի, վրձնով նկարելու կտավների, կավճով հատակի վրա, վազվզել, թռչկոտել ու անգամ փուչիկներով կռվել։ Բայց նախ պաշտոնական մասից։ Օրվա հերոսներին ողջույնի խոսք հղեցին Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի ղեկավարն ու Ռոստելեկոմի գլխավոր տնօրենը։ Բոլոր հնարավոր պայմաններն են գործում ստեղծել մեր քաղաքում մանուկների համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին եւ անհատներին, ովքեր այսօր ձեզ նման հաճելի նվերներ են մատուցում, եւ ուզում եմ ցանկանալ, որ տարվա յուրաքանչյուր օրը ձեզ համար լինի այնպիսին, ինչպիսին հիմա դուք, որի մեջ դուք կաք, շնորհակալություն, որ դուք կաք, ես ուզում եմ, որ մեր քաղաքը լցվի գեղեցիկ հրաշք երեխաներով, կեցեն մեր երեխաները, բրավո, ծափահարություններ։ Անձամբ իմ անունից եւ Ռոստելեկոմի ողջ անձնակազմի անունից սրտան շնորհավորում եմ բոլոր երեխաներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ։ Ռոստելեկոմ միշտ ձեր կողքին է կանգնած եւ մենք ուրախ ենք, որ մեր այս համեստ հաստատությամբ այսօր պարգևելու ենք բոլոր երեխաներին ժպիտներ եւ լավ ուրախ րոպեներ։ Մինչ բեմում համերգային ծրագիր էր, մեծերը ծանոթանում էին միջոցառման հովանավոր Ռոստելեկոմի ծառայություններին, Հայքի հրապարակի տարբեր մասերում աշխուժություն էր, մի վայրում ցանկացողների դեմքին նկարում էին, մյուսում պարում, մեկ այլ տեղ շտապում թղթին հանձնել ամենանվիրական երազանքները։ Այստեղ երեխաները իրենց երազանքներն են գրում, որը գցում ենք տուփի մեջ, հետո այդ ամբողջը բաց ենք թողնելու երկինք եւ ծռնելու է։ Այո, անպայման, եթե շատ-շատ հավատան, անպայման կկատարվի։ Դու ինչի մասին ես երազում, ինչ ես գրել թղթի վրա։ Ունենալ շքեղ մեքենա։ Ինչ ես երազում։ Ուզում եմ երազեմ, որ լավ ծմեր պապի եղնի։ Դատաղաս, դադեմ, գողերին, այո։ Մենք երազում ենք, որ մեր հայրենիք խաղաղապրի և հաղթահարի։ Ես ուզում եմ դառնալ զինվոր։ Ուզում եմ դառնալ բրդարան։ Որ ինչ անես։ Որ մարդան բրդեմ։ Դասատ։ Անգլերենի։ Բժշկուհի։ Առողջություն, ուրախություն։ Ես շնորհավորում եմ աշխարհի բոլոր երեխաներին, ապրեն նրանք երջանիկ եւ ուրախ։ Աշխարհի ամենամեծ ուրախությունը բալիկներն են, թող իրականանան փոքրիկների երազանքը, դրանով կլինի աշխարհին խաղաղություն, երջանկություն կբերի բոլորին, երեխեքն էլ ուրախ կմեծանան։ Իրենց երազանքների մասին ժպիտով խոսեցին նաև մեծերը, հիշեցին, թե ինչ էին երազում դառնալ ու երազանքներից քանիսն կատարածվեցին։ Կարելի ասել երազանքներից ես հասել եմ։ Ուզում եմ բուժքույր դառնալ ու դառնալ։ Շատ երազանքներ եմ ունեցել փոքր ժամանակ, երևի թե բոլորն էլ կատարենացվել։ Տոնական օրվա միջոցառումը ներառում էր ուրախ երգու պար, մրցույթներ, հյուրասիրություն, ցուցահանդես եւ այլն, իսկ փոքրիկների ուրախ ընկերները, ծաղրածուները, հեքիաթների հերոսներն ու աճպարարները էլ ավելի հեքիաթային դարձրին մանուկների օրը։ Փարիզ գույնը կարմիր քեսպիտան։ Վայ չի դիվայ։ Մալկոնի մաման կգջի գայնանա։ Այս մամայա։
լավ, չվախենաս, հիմա փորձենք, պատրաստ, քաշում ենք, մեկ, երկու, երեք, Ամենակարևոր մեր գերագույն արժեքներն են մեր երեխաները, որոնց համար մենք ամեն ինչ անում ենք և պիտի անենք, որպեսզի նրանք մի վարկյան ավել ժպտան և ուզում եմ շնորհավորել նրանց ունիսի մեկի կապակցությամբ, աշխարհում ընդունված է որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր, բայց մեզ մոտ կարծես այլ տոնի է վերածվել և կարճ մենք անվանում ենք երեխաների տոն, երեխաների օրն է այսօր, ես ցանկանում եմ, որ մեր երեխաները միշտ ժպտան, միշտ երջանիկ ապրեն, միշտ շատ-շատ երկար ապրեն մեր երեխաները։ Մենք էլ խոստանում եմ ամեն ինչ անենք, որ ավելի ու ավելի շատ միջոցառումներ ունենան, ավելի ու ավելի վառ գույներով լի օրեր ունենան մեր երեխաները։ Ես գտնում եմ, որ հատկապես հա երեխաները իրոք պաշտպանված են, որովհետև մենք շատ երեխասեր ազգ ենք, և չեմ կարծում, որ ինչ-որ մի ծնող, հայ ծնող իրա երեխայի հանդեպ ինչ-որ մի սխալ արարք թույլ կտա։ Ռոստելեկոմի ու Վանաձորի քաղաքապետարանի համատեղ նախագծի շրջանակներում համերգային ծրագրով հանդես եկան սիրված երգիչ երգչուհիներ ու համույթներ՝ Լիտուշիկը, Արևիկ Համույթը, Հասմիկ Կարապետյանը, Արսեն Գրիգորյանը, Սասունցի Դավիթը և այլք։ Շատ լավ են, աշխուժություն նկատվում է։ Հիանալի։ Ակտիվություն ունենք հասարակության մեջ շատ։ Շատ, շատ, ամրիշ լավ է, հիանալի ուղակի։ Շատ մեծ տպավորություն է, շնորհավորում եմ բոլոր երեխաներին, հունիսի 1-ի արդիվ շնորհակալ ենք կազմակերպիչներին, որ մեր երեխաների օրը այսօր դարձրեցին ավելի հետաքրքիր, ուրախ և երեխաները մի փոքր կտրվեցին արյօրյայից, նշեցին իրենց տոնը։ Շնորհավորում եմ բոլոր մանուկներին, անհոգ ուրախ մանկություն։ 5, 4, 3, 2, 1 Տոնական ծրագիրը եզրափակվեց երազանքների պարկը երկինք բաց թողնելու արարողությամբ ու այն հույսով, որ օրվա հերոսների փոքրիկ բալիկների երազանքները անպայման շուտով կիրականանան։ Գույնս գույն փուչիկներ, պողպջակներ, բարձր երաժշտություն, ուրախ տրամադրություն։ Հայկի հրապարակում տրամադրությունը տոնական է, ամենուր հնչում են շնորհավորանքներ ու բարեմաղթանքներ։ Մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին եւ մաղթում, որ աշխարհի բոլոր մանուկները լինեն առողջ, երջանիկ եւ ունենան անհոգ մանկություն։ Շնորհավոր հունիսի 1, շնորհավոր մանուկների տոն։ Հերմինե Յավորյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մանուկներին նվիրված հերթական միջոցառումը Վանաձորում Չիպոլինո մանկական երաժշտական ներկայացումը եղել է Աբելյանի անվան թատրոնում։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում խորիոգրաֆիայի պետական թատրոնը հանդես եկավ Չիպոլինո պարային երաժշտական ներկայացմամբ։ Այն նվիրված էր երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան։ Խորիոգրաֆիայի պետական թատրոնի տնօրեն Գայանե Կարապետյանը նշեց, որ բեմադրությունը հետաքրքիր լուծումներով է։ Քանի որ այն ցուցադրվելու է ամենապահանջկոտ հանդիսատեսին, ապա դերասանները ջանք ու եռանդ չեն խնայել իրենց կերպարները հնարավորինս լավ ներկայացնելու համար։ Շատ հետաքրքիր է, որտեվ ցանկացած փոքրիկ, կարծում եմ, Չիպոլինոն պիտի որ իմանա, արդեն նյութին ծանոթ են, թե ինչպես ենք ներկայացրել։ Այդ արդեն ներկայացման ժամանակ փոքրիկները կտեսնեն ու կարծում եմ, որ գոհ պիտի մնա ներկայացումից, որտեվ հենց ներկայացման ձևաչափը
ճապը հատուկ արված է փոքրիկների համար։ Իսկ Հայեգյատի հերոս Չիպոլինոյի կերպարը ներկայացնող Կարապետ Քարաջյանը նշեց, որ շատ է աշխատել կերպարը իր մեջ կերտելու համար։ Հավելեց նաև, որ Չիպոլինոյի դերը բեմականացման հիմքն է եւ ամեն ինչ կախված է հենց նրանից։ Եթե դերասանը հետ մնաց տեմպից, ապա բեմադրությունը կարելի ասել ձախողվել է։ Դերը արդարության սիմվոլ է, ինքը արդարության դեմ պայքարող, չարի դեմ պայքարող արդար մանուկ, որը ուզում է իր ապագան փայլուն տեսնի։ Ներկայացման ընթացքում փոքրիկ հանդիսատեսը ականատես է եղավ, թե ինչպես է Չիպոլինոն արդարությամբ հաղթում չարու խաբեպա սենյոր Պամիդորին և ինչպես միշտ բարին հաղթեց չարին։ Թե հերոսներից ում էին ամենաշատը հավանել ներկայացումից տպավորված մանուկները, պարզեցին կանմիջապես ներկայացումից հետո։ Պամիդորի, Չիպոլինոյ, Չիպոլինոյ, ես շատ հավանեցի Չիպոլինոյին։ Ինչ շատ դուր եկավ թատրոնը եւ ամենից շատ դուր եկավ Չիպոլինոն։ Շատ շատ լավն էր։ Հաճելի էր, ուրախալի էր, որ հիշեցին մեր Չիպոլինոն։ Առաջի հերթին այսօրվա մեր բարդ իրավիճակում խաղաղություն, միայն խաղաղություն, երջանիկ մանկություն, անամպ մանկություն, մեր սահմաններին խաղաղություն, կարծում եմ, որ այն ինչ, որ մենք կորցրեցինք, այն ինչ, որ մեր երիտասարդները տվեցին հանուն մանուկների վաղվա օրվան, թող այսօրվանից սկսած մանուկների օրը լինի անամպ, երջանիկ, միշտ հպարտանան իրենց հայրենիքի անվտանգության։ Անհոգ մանկություն, ժպիտներ, թող իրենց մանկությունը հեքիաթային լինի, ոչ մի դառոր չունենան, մեր երկրին խաղաղություն լինի, որպեսզի մեր փոքրիկները պայծառ ու հուսալի երկրում մեծանան, ապահով երկրում։ Միջոցառման ավարտին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին Խորեոգրաֆիայի պետական թատրոնի և երեխաների պաշտպանության միջազգային օրվան նվիրված մանկական Շառլազնավորի անվան մշակույթի պալատում էլ տեղի է ունեցել Լոռու մարզի պարային խմբերի ստուգատես փառատոն, մասնակիցների ակտիվության ու հաղթողների մասին հաջորդիվ։ Մանաձորում անցկացվեց Հայաստանի ազգային պարարվեստի միության կազմակերպած մարզանի ստուգատես փառատոնը։ Մասնակցում էին Լոռու մարզի Ջրաշեն, Մեծ Պառնի, Սարամեջ, Սպիտակ և իհարկե Վանաձոր համայնքների 22 պարային խումբ երկուական համարով։ Արդեն երրորդ անգամ կազմակերպվող պարային ստուգատես փառատոնը նպատակ ունի բարձրացնել մարզում գործող պարային խմբերի ստեղծագործական և ուսուցմանը վերաբերվող խնդիրները և ուղղորդել ճիշտ ճանապարհով։ Հայաստանի ազգային պարարվեստի և պարագետների միության նախագահ Կարեն Գևորգյանը նշեց, որ ի տարբերություն նախորդ հանդիպումների այս անգամ պարարցույցները մեծ աշխատանք էին կատարել դեպի լավը և շտկել էին անցած հանդիպման ժամանակ կատարած սխալները։ Ցավոք, այս անգամ ևս թերությունները քիչ չէին։ Հիմնական թերությունները դրանք զուտ մասնագիտական, բեմադրական թերություններին, որտեղ պահպանված չէր բեմադրական ամբողջ կառուցվածքը, պարապատկերների ամբողջությունը, դրամատուրգիայի հիմնական օրենքները և ամբողջական երաժշտական ընտրությունը, որը չէր բխում պարի բովանդակությունից և սյուժեից։ Ընդհանուր առմամբ թերությունը սա էր, բայց աշխատանքի առումով պիտի ասեմ, որ պարուսուսները բավականին աշխատանք են տարել, որպիսի իրենց կոլեկտիվները կարողանային առավելագույնս ներկայանային։ Հայաստանի վաստակավոր արտիստ Արտաշես Կարապետյանը եւս ժյուրիի կազմում էր։ Վերջինս ուսումնասիրելով խմբերի ելույթները նշեց, որ պարուսույցները պարը բեմադրելուց առաջ նախ պետք է ուսումնասիրեն տվյալ պարի պատմությունը, ապա այն ընդգծել տվյալ ժամանակին համապատասխան տարազներով։ Հիմնական թերություններն էլ այն է, որ պարուսույցները ոչ լիարժեք են ծանոթացել պարին, նրա պատմությանը եւ սեփական մոտիվներով փորձել են լրացնել չիմացածը։ Բայց մի բարի ցանկություն ունեմ, որ բոլոր ղեկավարները ուզում են, որ անպայման ուսումնասիրեն այն պարերը, որոնք որ բեմականացնում են։ Չեմ ասում բեմադրում են, որտեղ բեմադրելը մի քիչ իրենց համար բարդ է։ Եթե ազգագրական պարի մասին է խոսքը, ազգագրական պարը ժողովրդից մեզ արդեն հասել է, ավանդույթը պիտի պահել և պիտի բեմականացնել, որ ժողովրդը տեսնի ազգագրական պարը բեմին հարմար պար, ոչ թե դաշտում կամ հարսանիքում ոնց որ պարել են։
դրա համար պիտի անպայման ուսումնասիրեն եւ պիտի ուսումնասիրեն ոչ թե մենակ հայկական պարը, որովհետեւ ես հեսա տեսա բազմաթիվ կոլեկտիվներ, որոնք այլ ազգի պարեր են պարում։ Փառատոնի ավարտին արդեն պարուսույցներն ու ժյուրիի անդամները միմյանց հետ քննարկեցին արձանագրված բոլոր թերությունները։ Ժյուրիի անդամները նշեցին, որ յուրաքանչյուր հարցի դեպքում պատրաստակամ են օգնելու պարուսույցներին։ Որակ ասեք 1 2 3 4 5 6 7 8 օրինակ ավելացեցին փոքրիկ հատորը։ Բացի վերվերին մնաց վերին։ Լսելով մեր մեծամեծ վարպետներին, ամեն մեկս մեզ համար եզրակացություններ արեցինք, թե բարի բեմադրությունը որտեղ է ճիշտ, որտեղ է սխալ, որ պարը, որ սյուժեի հետ համընկավ, որը չհամընկավ, դա մեզ համար շատ կարևոր թեմա է, որովհետև բեմադրում ես, կարծում ես, որ դու ամեն ինչ ճիշտ ես արել, բայց երբ որ կողքից քեզ նայում դիտում են եւ ասում են, որ դու այսինչ տեղը մի քիչ սխալ ես արել, դա շատ ճիշտ դիտողություն է եւ հաջորդ անգամ բեմադրելուց դու արդեն ճիշտ ես բեմադրում։ Հայաստանի ազգային պարարվեստի եւ պարագետների միության անդամները հանդիպեցին նաեւ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի հետ։ Վերջինիս միության վարչության կողմից հանձնվեց շնորհակալագիր մշակույթի, մասնավորապես ազգային պարերի զարգացմանը ցուցաբերած աջակցության համար։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանին Հայաստանի ազգային պարարվեստի միությունը իր խորին երախտիքն է հայտնում ձեզ պարարվեստի տարածման եւ զարգացմանը մշտապես աջակցելու եւ օժանդակելու համար։ Տարիների ձեր հետևողական եւ անմնացորդ նվիրումը հայ մշակույթին, մասնավորապես հայկական պարարվեստին իր մեծագույն նպաստն են բերել մտածելու դի հայցի կրթության եւ դասերակության շնորհակալ գործում։ Թույլ տվեք հանձնել։ Իսկ ստուգած փառատոնի հաղթողները պարզ կդառնան հոկտեմբերին եւ պատիվ կունենան լոռու մարզը ներկայացնել ազգային պարարվեստի հանրապետական փառատոնին։ Փառատոնը նվիրված է Հայաստանի անկախության 25-ամյակին։ Շարունակում ենք թողարկումը։ Տեղի է ունեցել Վանաձորի զարգացման խորհրդի հերթական նիստը, որի ընթացքում խոսվել է համայնքի զարգացման հեռանկարների մասին։ Շեշտը դրվել է տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման, ինչպես նաև ոլորտի մասնագետների ներգրավման վրա։ Հանդիպման մյուս մանրամասների մասին հաջորդ տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանում տեղի ունեցավ Վանաձորի զարգացման խորհրդի հերթական նիստը։ Խորհրդի նախաձեռնող եւ Վանաձորի ավականու անդամ Արմեն Մատինյանը նախ ներկայացրեց զարգացման խորհրդի նպատակներն ու խնդիրները, ապա ամփոփեց նախորդ հանդիպման արդյունքները։ Երկու ամիս առաջ տեղի ունեցավ ቱրիզմի վերաբերյալ քննարկում, ուղղակի ապրիլյան հայտի դեպքերից հետո որոշ ժամանակ դադար էր տվել, ու մեզ համար որոշ բաներ բարձր եղավ, որ օրինակ ቱրիզմի քննարկման ժամանակ ቱրիզմի ոլորտին, ասենք, մասնակցում էին Վանաձորում գործող ቱրիստական ձեռնարկությունների տնօրեններ, հյուրանոցների տնօրեններ, Երևանից էին հյուրեր մասնակցում, կազմակերպություններ միջազգային, ու շատ մարդ իրարից տեղյակ չէին։ Նույն ոլորտում սպառող մարդիկ իրարից տեղյակ չէին, այսինքն օրինակ Երևանի ներգնա ቱրիզմի ասոցիացիայի Հայաստանի ղեկավարն ասում էր, լավ կլինի Հայաստանում լինի արահետների ቱրիզմ, լեռնային Վանաձորում ինչ-որ արահետներ մշակեք, մի ուշ տուրիստական կազմակերպություն կողքից ասում է, որ մենք երկու տարի արդեն մշակած ունենք ծրագիր, տեղյակերնելու խնդիր կա, տեղեկատվության պակաս կա։ Հերթական հանդիպման նպատակն այսպիսով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի զարգացման ուղղված գաղափարների վերհանումն ու ծրագրերի մշակումներ։ Ներկաները նշեցին, որ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի ներդրումը առաջխաղացում է նկատվում ոլորտում։ Այնուամենայնիվ հիմնական խնդիրը մասնագետների բացակայությունն է։ Ավելի ստույգ մասնագետներ կան, սակայն աշխատում են մայրաքաղաքում ու դրսում։ Ուստի խնդիրը առաջադրվեց այդ մասնագետներին դեպի Վանաձոր ուղղորդելու համար գրավիչ պայմաններ ստեղծելու առաջարկներ ներկայացնել համապատասխան կառույցներին։ Եվ հետևողականորեն պետք է հետևենք, որ ինչը որ հնարավոր է լուծել, անպայման լուծվի, որովհետև հարցեր կան, որոնք կախված չեն գումարներից կամ կախված են շատ փոքր գումարներից։ Առաջարկներ ներկայացվեցին նաև կրթությունը շարունակել ցանկացողների համար։ Աշակերտության ծրագիրն է, որ եթե անձը չունի մասնագիտությունը եւ որակավորում, ապա կարող է որևէ մասնագետի մոտ գնա աշակերտություն անելու մինչև 30 տարեկան անձանց մասնակցությունը։ Այդ դեպքում եւ տվյալ անձի աշխատավարձն ամբողջովին ցուցաբանությունը եւ ուրեմն սովորածնողի ավելավճար, որպեսզի երկկողմանի փոշահավետ համագործակցությունը լինի։ Այժմ մարզական անցուդարձից։ Վանաձորում տեղի է ունեցել սպորտային մարմնամարզության բաց առաջնություն, որին մասնակցել են նաեւ պատանիներ հարևան Վրաստանից։
Համաձայն Վանաձորի համայնքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի միջոցառումների պլանի մայիսի 28-ից 30-ը Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում անցկացվել սպորտային մարմնամարզության առաջնություն, որին մասնակցել են նաև մարզիկներ Բաթումի քաղաքից։ Մրցումներն անցան բավականին նորմալ, սպասելիքները ի կատար եղավ։ Հիմնական իմաստը մրցաշարի նախապատրաստվել Հայաստանի առաջկա Հայաստանի Հանրապետության մրցումներին, որը տեղի կունենա Վանաձորում հունիսի վերջին, եւ կազմավորեցինք մեր հավաքական թիմը այս մրցումը։ Ոչին պրիատնա բելա դիստուպատ նայտամ սերնա։ Շատ հաճելի էր ելույթ ունենալ այս մրցույթում, մեր մասնակցությունն արդեն ավանդական է դառնում։ Շատ հաճելի է ամեն տարի մրցաշարերում հանդիպել Հայաստանի մեր ընկերներին, հյուրընկալել նրանց, կիսվել փորձով։ Այսօր երեխաները շատ լավ հանդես եկան, ուրախ են, որ հնարավոր եղավ առանց վնասվածքների անցկացնել մրցաշարը, եւ երեխաները ցույց տվեցին, ինչ կարող էին։ Տարբեր մարզական կարգերում եւ տարբեր ծրագրերով հաղթողները եւ մրցանակակիրները պարգեւատրվել են Վանաձորի համայնքապետարանի կողմից համանված պարգեւներով ու մեդալներով։ 40 մասնակիցներից տարբեր մարզական կարգերում եւ տարբեր ծրագրերով հաղթողներ են դարձել 11-ը։ Շնորհակալագրեր են հանձնվել մրցավարներին եւ Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցի աշխատակազմին։ Իմ կողմից շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետարանին մրցումները կազմակերպելու համար, հանձինս բաժնի պետ պարոն Մացակյանից։ Այսքան այս թողարկման համար։ Վանաձորի համայնքապետարանի ենթակայության հիմնարկների ամառային միջոցառումների ծրագրին ծանոթանալ, ինչպես նաև վանաձորյան օրերի հերթական հաղորդումներին հետևել կարող եք Վանաձորայեմ կայքում ու Ֆորտունա TV-ի պաշտոնական կայքում։ Մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում։